Mi am camit asem, eli, ane eșit, voci mechi ce muzum de nem, eșit, eh? Asem iesim hodov galisem, voci. Vasem, huca să nu-i berumen. Alo, bale zis. Bale zis. Lucine, duc ec? Aio. Zis, în anca stați numele Varta Rucasan, am zis asețin, voi duc să încă anume cantit Varta Zaine, ca și vă dau mulți ani probleme, het cap fați. Meng zis de sumeng. Inci cantit la zel mod. Ișna la pale vieță, care am atrigu hamă, toară în Rucasan. Urema orele ce fai de spune astea de ca și vă dau mulți ani de acasă, hamar, am fost tari. Încă era și zic tare când hața în mirea mă să aici aveți de la crafție. Aha. Oră ce avea ta voi asta, ca ea sta nu vezi ca virea la zbăi am văcear, ce ar vrea și de cum. Aha. Văcearele, et virea hața ce am gumoară. E vici ca nec văceare? Văcearele. Sau vici sunt hazar mea în virea hața ce nu vă sunt zic hazar analizmele, în nu sunt hazar cate. Uthar, mi lope, duc văcearele, cearorac, uruschi, viratuțean, amar, utharul, hitsun, hazar, teram. Aio. Duc da văcearele, cekov, ce? Te prota cohalec băjeșchi gebe. Ce? Am venit ce pătrun mereu, doamne, ce? Duc et harță ce tăvel, et, mi lope. Դե նա վիրահատությունը մենք գիտակցաբար ենք վճարել, քանի որ շատ շտապ էր, անհրաժեշտ էր, քանի որ ամեն րոպեն իր համար մեծ կարգ։ Չէ, ես ուրիշ հարց եմ ուզում ձեզ տամ, դուք չեք հարցրել, բայց բանը չարորա քաղցկեղի դեպքում վիրահատությունը անվճար է, մենք ինչ ենք վճարում, ինչ են ձեզ ասել։ Այդ հիվանդանություն կարգ է այդպես է։ Չէ, որովհետև այդ հիվանդանոցի գլխավոր բժիշկս, որը որ ավելի է բարձր աշխատավարձ ստանում, քան ՆՎԴ-ի, ԿԳԲ-ի, քչական կոմիտեի եւ երկրի վարչապետ Կոշվա, բոլորի աշխատավարձերը միացնում ես իհար, ռակերի հիվանդանոցի գլխավոր բժշկի աշխատավարձը ավելի բարձր է։ Ու ինքը եթե նոյան պատրում էր, որ անկալոգիայի վիրահատությունը անվճար է Հայաստանը, քփուրերուտը։ Հիմա դուք ինձ ասում եք, որ դուք վճարել եք, ճիշտ է։ Այո, վճարել ենք։ Հիմա մարդը կարգստանա, գնացել է կամիսիայի, մեկ տարի ինքը եղել է հսկողության տակ, անընդմեջ 3 ամիսը մեկ կատեները, այդ անկալոգիչսկի դեղերն է անցունել, հիմա եկել է իր երկրորդ կամիսյան, այսինքն որ պետք է անցներ, ինքը նորից կարգստանա, երկրորդ կարգ է տվել, մեկ երկամով երկրորդ կարգ, երկրորդ հիմա եկել է այդ ընտանիքյան, որ անցնի, կամիսիայի առաջի հարցը, որ եղել է, դու կարողանում ես ինքնուրույն վերկանալ տեղ անկողնուց, ասել է հա։ Հետո։ Ասել է, ուրեմն դու բանը, կարգի կարգ չունես, դու առողջ ես, բայց իրա մոտ երկրորդ երիկամով, որ արդեն կա, այն մեկը հեռացրել են, մի երիկամով է։ Իսկ, ահա, իսկ, այդ կամիսիան որտեղ է եղել։ Կամիսիան որտեղ է եղել։ Շենգավիթի շորջանում։ Ահա, այսինքն հիմա ձեզ այդ ամուսին ասեցիք, թե բեն եղբայր կներեք։ Եղբայր։ Ահա, այսինքն հիմա ձեր եղբորը զրկել են հաշվանդամության կարգից, ճիշտ է։ Այո։ Դուք բողոքել եք։ Այսինքն բողոքած նա, բողոքեցը մեկը նույնն է լինելու, տարբերություն չկա։ Հա, բայց դուք բողոքել եք, թե չեք բողոքել։ Ո՞վ է եղել այդ բժշկուհին, ո՞վ է եղել։ Բժշկուհի է, բժիշկ այդ բոզի տղեն ո՞վ է եղել։ Ինչն ասած այդ պահին մոտ է շիտ, թե ես չգիտեմ ով անունը, չգիտեմ, բայց կամիսիայի բժիշկն է եղել, որը որ ինքը երբ ա եղել մենք կամիսյան։ Մեկ ամիս առաջ։ Ուրեմն լսեք ինչ է գանում։ Այդ ձե այդ շոփոտ առաջ ստացել, ասել են, մերժել են, որ ինքը կարիք չունի կարգի։ Ինքը լրի բան է։ Հաշմանդամ չի։ Ձեր հիվանդի անուն ազգանուն ասեք։ Հիվանդի անուն ազգանուն ո՞ց է։ Այդ կազմանը չասեմ, որ դանը ասեմ, այլ Աշոտ։ Աշոտ։ Ես չգիտեմ, քիչ եք ուզում ազգանուն ասեք, լավ, անուն ասեցիք Աշոտ։ Ուրեմն նայեք ինչ եք անում։ Վերցնում եք ձեր հիվանդի թղթերը, որը որ ինքը ունի անկալոգիա հիվանդություն եւ այլն, վերցնում եք մերժման որոշումը ու գնում եք բողոքարկման եւ գնում եք Հայաստանի Հանրապետության ԱԱՑ, որը գտնվում է Նալբանդյան փողոցի վրա։ Դիմում եք գրեմ պարոն Աբազյանի կամ Անդրանիկ Սիմոնյանի անունով,
մեկը տեղակալնա, մեկը պետնա, որոնք որ ընկած էսօր դբրոցից դասատուի են բռնում, այն դեպքում, եւ որ այս թոշակավորման տեղերը կաշարկը վխտմա, մինչև փողը չես դնում պասպորտի մեջ, չես տալի, 40,000, 60,000, 50,000, կարգ չես ստանում, էդի գրու պեչատու կա, եւ այս կոռուպցիան, այս կաշառակերությունը, որը վխտմա թոշակի տեղերը, սա ոչ մի քիչ չի նման մտախիլանել, որովհետև դուք հազար անգամ կներեք եւ ձեր նմանները շարժվում են կուլտուրական, շատ կուլտուրական, սրանք էլ արդից օգտվում են, որովհետև եթե դիմացինը կուլտուրական է, ինչ ուզում անում են, բայց եթե դուք լինեիք Երևանյան 20 շենքի բնակիչ եւ այդ բժիշկի էր, բժշկու էր, գլուխը վեկալ էիք, կոխեիք, փաչեքի արանքը եւ ինքը զբաղվեր աուտոմինետով, այս ես բան չեր գրի տա, իմ հորդորը ձեզ, գրեք դիմում, ձեզ լսեմ ա մեր Աբազյանը, ճիշտ այդ տղա, ինքը լսեմ ա, իանլով գրեք և ասեք, ու ապայման դիմում ես կգրեք, որ ես այն կինն եմ, կամ ես այն քաղաքացին եմ, որը հարցը բարձրացնել եմ Վարդան Ղուկասյանի եթերով, և մեզ տեղյակ պայեք, ու ապայման բողոքարկեք, բողոքարկման տեղը մենք կփորձենք ձեզ օգնել, հասկանալի ա? Հաջողություն, այդքան կուլտուրական մի եղեք, ես չեմ սիրում կուլտուրական մարդ, ատում եմ թույլ մարդուն, ատում եմ, ու այդի մեջ եղել է մանկուց, մանկուց, մեր հարևան Զոյան ասում էր, ուժը չի պատմ, քարավ եկել դու գլխին, հիմա ուժը չի պատմ, հիվանդ ես, ես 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 ես, ակմիջան մի բան եկել դու գլխին, կամ գնացեք բողոքեք, վերջի վերջո, ձեր իրավունքների համար պայքարեք, փողը վեկալ եմ դնում ես մեջը, տալում ես լուբոյ կարգ, ծծերները սեղանին դրած, պեչատ եմ տալում են, ես ասել եմ, ես Երանի եմ տալի այն օրվան, և այդ օրը սարերի ետևում չի, այո, պաշտոնապես հայտարարում եմ, Վարդան Ղուկասյանը գալիս է, և Վարդան Ղուկասյանին բերում են, մի անգամից ասեմ, էլի, անեշի, ոչ մեկի չեմ ուզում դնեմ էշի տեղ, ասեմ ես իմ խոտով գալիս եմ, ոչ, Վարդան Ղուկասյանին բերում են, ով ա բերում, ինչ ա բերում, կարևոր չի, բերում են, մուզիկայով, ախրանիքով, սամալոտնիքով, և այլու բերում են, Նիկոլը ուզի դա, Ռոբիկը չուզի, Սերժիկը չուզի, Խղգլոխը ուզի կապ չունի, բերում են, հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, ինձ ասեցին կարող եք հայտարարել, ձեզ բերելու ենք, ով ինչ կարևոր չի, եկավ ամենաառաջի հիմնարկներից մեկը, ումը որ ես բռնաբարելու եմ բարիս ամենաբուն իմաստով, դա լինելու է թոշակի տեղերը, այդ ֆտեկա մտեկա ինչ գրողու ցավա, ու ասում եմ, պարզ ասում եմ ոնց է լինելու, մի անգամից, նախ քանի որ ես արդեն հավաքագրում եմ անուշ ապերներ, որոնք պատրաստ են ծսնել թե էկ թե որձ, իհարկե չեն ասում, օյ ոչ, ես միայն դլո եմ ծսնում, չէ, ինձ համ էնա պետք, համ էնա, դա լինելու է դրանք այդ մուսկուլնի, լինելու են իմ սպեցնազում, այդ սպեցնազը, ոնց որ գրգել էի դպրոց հեսա կանադառնամ, ես կդնեմ Կոբենին, ինչ որ միատ դասատույի հետևից, այդ սպեցնազը մտնելու է ֆտեկերը, ֆտեկերը, որտեղ որ պասպորտը փողը մեր վեկալում խփան վեկալ, առանց այլևալության կնիկ թե տղամարդ, կնիկա մազերից բռնած դուրս են բերելու այդ շենքից, տղամարդը վզից կամ ոտերից բռնած դուրս են բերելու այդ շենքից, դնելու են միկրոավտոբուս, դուրս են զոր քաշն փագում են, և մինչև Վարդան Ղուկասյանի ԿԳԲ-ի կամ Վարդան Ղուկասյանի քնչական կոմիտեի շենք կամ պադվալ հասցնելը, պիտի ծսնեն տվյալ բժշկին բարիս ամենաբուն իմաստով, մինչև տեղ հասցնելը, տղայա թե կնի, կապ չունի, ես անենց եմ ձեր տուն ու տեղը ծսնելու, ընկեր ֆտեկի բոզի տղեք, որ սրանից հետո մարդը մտնում է, ակնհայտ ձեռք չունի, ոտ չունի, ոչ մի բան չունի, արա կարգ չեն տալան, կարգ չեն տալի, առողջ պարելով, ծծերը ժխշելով մտնում է, դոլարնիկը պասպորտի մեջ տալում է, տեղում պեչատը տալում է, մարդը չունի օրգան, այնպիսի օրգան, ասենք աչք չկա, կատեգորիկ, կամ ձեր, որը չի աճելու, չի կարող վերականգնվել, 7 տարի քաղաքացին գնում գալի, գնում գալի, գնում գալի, երկրորդ կարգ, երրորդ կարգ, երկրորդ կարգ, երրորդ կարգ, կռվով, դավով, այժմ չկա, այդ օրգանը չկա, ինքը չի կարող այլևս վերարտադրվել, վերջ այդ մարդը պիտի ստանա ցմա հաշվանդամություն, մի տարի կարագա, երկրորդ տարին պավտորնի, ու վերջ, այդ հարցը պետք է լուծվի, ցմա պեչատը խփում են, ճամփում են, այդ ոտը պիտի աճի, ձեռը պիտի աճի, սիրտը պիտի բուժվի, կամ ես իմ ինչ, ռակով հիվանդավ, ոչ, ու այդ խեղճ հիվանդներին բռնաբարում ու բռնաբարում ու բռնաբարում, ես ձեզ ծսնելու եմ,
ֆտեկի հանձնաժողովի անդամներ։ Ծսնել բարի բուն իմաստով ես չէ, ինձպես նազը։ Եվ այդ խնդիրը պետք է լուծվի մեկը միշտ։ Երկու տարի հաշվանդամությունը հաստատվեց, երկրորդ տարին կամ երրորդ տարի խփումած ցեմա վերջ։ Հերիք այս մարդկանց բռնաբարեք, այ բոզի տղեք։ Ամենաբարդակ հիմնակնայերը միշտ թե ռոբի ժամանակ, թե սերժի ժամանակ, միչե փողը չեն վեկալում, կակ չեն խփում։ Լուբոյ քաղաքացի իմ ասացի տակ արա գրի եւ ստորագրի։ Այս ժողովուրդներ կուլտուրական մեռնում են։ Յա, քաֆուրտան, դες ոնց կլինի։